12 տարվա ընդմիջումից հետո բրոնզկամարտի Հայաստանի հավաքականը աշխարհի առաջնությունից կրկին հայրենիք է վերադառնում մեդալներով։ Ընդ որում պատմության մեջ առաջին անգամ մենք եզրափակիչում մասնակից ունեցանք գերծանր քաշային կարգում։ Դավիթ Չալոյանն աշխարհի առաջնության հայտնությունն էր։ Հայաստանը 105 երկրների պայքարում գրավեց 10-րդ տեղը։ Ամենաբարձ մարզաձևերից մեկում հաջող մրցելույթներ ունեցած հայ մարզիկներին առաջինը դիմավորում ու շնորհավորում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Չեմպիոն ջան, շնորհավորում եմ։ Բայց կարևորը ապրես, հալալա։ Դեզերտ ու գերածքը ապրեն ապրես, դիմել պատիվը բարձր ապրես։ Պետք է արդեն լուրջ ուշադրություն դարձնենք, որ արդեն և աշխարհի չեմպիոն, և օլիմպիական չեմպիոն, բոլորը շանսը կա, դուքը տեղն ա։ Մենակ մի քիչ փորձի պակաս։ Շատ լավ է, արդյունքը լավ է։ Օթանավակայանի մյուս սրահում մեր բրոնզկամարտիկներին դիմավորում են մարզասերներն ու մարզաշխարհի ներկայացուցիչները։ Այստեղ է նաև Դավիթ Չալոյանի մայրը։ Շնորհավորում եմ ձեզ։ Հալալա ձեզ, որ կարողացավ տղեր այդպիսի հաղթանակ։ Շնորհավորում եմ ձեզ։ Կանգուր, որը ոչ ուշքին է։ Դու ես չեմպիոն դառնալու։ Պապայի պես ավելի ուշ է։ Ավելի ուշ է։ Ուշ է։ Հա դու բրոնզ ես վերում, ավելի տղեն ավելի ոսկի կներ։ Հայրենական սպորտի ղեկավարը նշում է, բրոնզկամարտի աշխարհի առաջնության մեդալները սպասված ու շատ կարևոր էին։ Հայազգը միշտ պետք է հպարտանա, միշտ հաղթանակներ, միշտ պարգևներ, ցանկացած սպորտաձևով, ասեք դուք տեսնում եք, որ ամեն մրցմանը դա ոսկե մեդալներ, արծաթներ, բրոնզներ, դա արդեն այդ մասին չի քննարկում, ասեցի հիմքի վրա դրված է, եւ միայն պետք է ազգին ուրախացնեն, հպարտացնեն, որ հայ ազգը հաղթող ազգ է, հիմա նույնը կանում է աշխարհի հմշամարտի առաջնությունը, ունենք եւ ոսկի, եւ արծաթ, եւ բրոնզներ, իհարկե ոսկին շատ քիչ էր մնացել, բայց մի քիչ ամփորձության պատճառով որը դա չստացվեց, բայց արդեն հույսով ենք, որ այդ փորձը կլինի եւ մեր ժողովրդին հաղթանակը պարգևի հիմը կնչի օլիմպիական խաղերին կամ մյուս աշխարհի առաջնությանը։ Դա միայն հպարտությունը, հզորությունը, ազգին կարողանում է ավելի ուրախացնել, ոգևորել, դուխ տալ, որ մենք կարող ենք, այո, հաղթել եւ հաղթանակ նվիրել մեր ազգին, մեր ժողովրդին։ Ես բոլորից շնորհավորում եմ։ Մեր մարզիկները տպավորված են ջերմ ընդունելությունից, մեդալներն էլ գոհացնող են, թեպետ ավելիին էին սպասում։ Շատ ուրախ եմ ժողովուրդ եկել այս համար դիմավորելը, մեծ զգացողություն է։ Որսենք ամեն ինչ այն լավ պատրաստենք, որպեսզի Եվրոպան ունի առաջ տեղ հրավեն։ Նախքան աշխարհի առաջնություն մեկնելն էլ մեր ֆեդերացիայի նախագահի հետ պայմանավորություն կար, որ ամեն հնարավորինս պետք է անի, որպեսզի մենամարտերը չկողանան։ Եվ դա ցույց տվա, որ ամեն հնարավորություն կարողացավ օգտագործել եւ մենամարտը կարողացանք հետ շահել։ Ճիշտ է, ուրախալի է դա եւ տխուր է այն փաստը, որ էլի կրկին բրոնզով եկա, բայց թե չեմ սահմանափակվելու, իմ բնավորությունը գիտեք արդեն ամեն ինչ անելու եմ, մինչեւ այդ բաղձալի հաղթանակին հասնեմ, չեմպիոն դառնամ։ Դուք բոլորը ականատես եք եկել, տղաները ոնց են պայքարել։ Սպասելիքները կան, բայց ասենք Դավիթը գերազանցեց իրան։ Մենք աշխատել ենք շատ, երկար, ճիշտ։ Բրոնզկամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Հովհանես Հովսեփյանը հավաքականի ելույթից գոհ է։ Այդուհանդերձ աշխարհի առաջնությունը վերհանեց նաև խնդիրները, որոնք հետագայում կշտկվեն։ Մարզիկները չեն կարող չգոյացնեն այս արդյունքները, որ ունենք երկու մեդալ, այս արդյունքը գրանցվել է նախկինում 93 թվին, որ ունեցել ենք երկու մեդալ, բայց ուզում եմ նշեմ, որ մենք սպասում էինք ավելին, երբ որ Դավիթ Չալոյանը եզրափակիչում էր մենամարտում, մենք սպասում էինք ոսկու, բայց մի քիչ չստացվեց, մենք տեսնում ենք ինչ աշխատելու տեղեր ունենք, քիչ ստացվեց այդ մենամարտը,
պատրաստվելու ենք Եվրոպայ գալու Եվրոպայի առաջնությանը Հայաստանում եւ անպայման հաղթելու ենք։ Արդյոք մրցավարներն իրենց ազդեցություն ունեցան եզրափակիչ մենամարտի վրա։ Գիտեք ինչ, ես նախկինում միշտ նշել եմ, բրսկամարտը սուբյեկտիվ սպորտաձև է։ Մենք ամեն ձևի պայքարել ենք, պրոցեստ ենք ներկայացրել այդ մենամարտի համար, պրոցեստը չի բավարարացվել մեր ներկայացրած, բայց մենք համաձայն չենք, բայց չեմ ուզում այսօր ինչ որ նշենք ճիշտ էին, ճիշտ չէին, սխալեր այդ որոշումը։ Որոշումը կայացրել են, քանի որ տեսել ենք, որ մեր հանդեպել են արդար որոշում կայացրել Հովանես Բաշկովի մենամարտը, որը որ Թայլանդացուն շնորել էին, այդ մենամարտը մեզ հետ վերադարձրին, դրա համար չեմ ուզի մանրանամ, բայց մենք համաձայն չենք, ասենց ասեմ որոշման հետ, բայց մրցավարները, որ որոշել են, տենց այն, ինչ ասեմ։ Կաշվե ձեռնոցի հայ պատվիրակների մրցելույթները բարձր են գնահատում նաև մարզաշխարհի մյուս պատասխանատուները։ Նրանք կարևորում են նաև ֆեդերացիայի լավ աշխատանքը։ Սա շատ բարձր արդյունք է, չի կարող աշխարհի առաջնության երկու մեդալը պատահական լինել, բրոնզկամարտում այն էլ ծանր քաշում արծաթ, պիտի անկեղծ լինեմ, այս արդյունքը չէինք սպասում եւ սա շատ շատ հաճելի անակնկալ է։ Բոլոր մենամարտերը Դավիթ անցկացրեց շատ բարձր մակարդակով, միանգամից աշխարհի առաջնության արծաթե մեդալ, դա նշանակում է, որ մենք նոր լուրջ աստղ ենք հայտնաբերել բրոնզկամարտի երկնակամարում։ Կուզենայի անպայման այս հաջողությունը անպայման նշեմ բրոնզկամարտի ֆեդերացիայի նոր ընտրված նախագահ Հովանես Հովսեփյանին, որը որ գիշեր ցերեկ բրոնզկամարտիկների կողքն է լինում եւ անում է ամեն ինչ հնարավոր եւ անհնարին, որ բրոնզկամարտիկները իրենց լավ զգան տարբեր աշխարհի ռինգերում։ Ինչ խոսք ահոկի ներդրումը կա, ես միշտ ասում եմ, առանց Օլիմպիական կոմիտեի դժվար կլիներ։ Բրոնզկամարտի Հայաստանի հավաքականը շատ շուտով արդեն կպատրաստվի մրցումային նոր ցիկլին։ 2022-ին առաջին անգամ մեծահասակների Եվրոպայի առաջնությունը կկայանա Երևանում, եւ մեր ընտրանին պետք է ամեն ինչ անի, որ մեր երկրում ունենանք չեմպիոններ։ Արթուր Հակոբյան, Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։